Միլանի Ակադեմիայի մանկապատանեկան ճամբարն առաջին անգամ է Հայաստանում։ Առաջին հերթափոխին մասնակցում է 80 պատանի, եւս 80-ը կմասնակցի երկրորդ հերթափոխին։ Ընդհանուր առմամբ ճամբարին մասնակցում է 160 պատանի, ինչի համար մենք շատ ուրախ ենք։ Սա իրոք մեծ հաջողություն է։ Ինձ շատ են դուր գալիս Հայաստանն ու հայերը։ Սա իմ առաջին այցը չէ ձեր երկիր։ Հայաստան այցելել էի նախորդ ծննդյանս օրը։ Այդ ժամանակ եղավ ոչ միայն Երևանում, այլև Դիլիջանում եւ այլ վայրերում ու շատ հավանեցի այս երկիրը։ Սա նաեւ այն պատճառներից մեկն է, թե ինչու էի ես իսկապես ցանկանում, որ ճամբարն անցկացվի Հայաստանում։ Այս նախագիծը համախմբվածության, ուժի մասին է, տաղանդավոր երիտասարդներին ընձեռվող հնարավորություններին հավատալու մասին։ Ուստի ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր գործընկերներին, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիային, Թիմ Տելեկոմ Արմենիային, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատին, Տաշիր ընկերությունների խմբին, որոնք հավատացին մեր նախաձեռնությանը եւ միացան մեզ, որպեսզի միասին իրականություն դարձնենք Հայաստանի մարզերի 160 պատանի ֆուտբոլիստների երազանքը։ Միլանի Ակադեմիայում իմ աշխատանքի եւ աշխարհով մեկ ճամբարներին մասնակցելու նպատակն է յուրաքանչյուր երկրի մարզիչներին փոխանցել այն մեթոդոլոգիան ու փիլիսոփայությունը, որը կիրառում է Միլանի Ակադեմիան մանկապատանեկան ֆուտբոլում։ Երեխաները շատ ոգևորված են, նրանք այսօր առավոտյան ժամը 7-ին արդեն պատրաստ էին խաղալ։ Կարծում եմ, մենք կարող ենք շատ լավ աշխատել այս պատանիների հետ։ Ես ֆուտբոլը շատ եմ սիրում։ Առանց ֆուտբոլի կյանք չունեմ։ Մարզիչները սովորել են կարգապահություն, հարգել ընկերներին։ Խաղերի ժամանակ արագ ու ճիշտ կողմնորոշվել։ Այստեղ երեխաները ինպես են, իմ նման են, նրանք էլ են շատ սիրում ֆուտբոլը։ Կարևոր է, որ երեխաները լավ ժամանակ անցկացնեն եւ յուրաքանչյուր օր բարելավեն իրենց հմտություններն ու ավելի լավը դառնան, ոչ միայն որպես ֆուտբոլիստ, այլև որպես անձ անհատ։ Մենք հավատում ենք, որ լավ ապագա ունենալու համար պետք է ներդրումներ կատարենք մեր երիտասարդության համար, գտնենք այն պատանիներին, որոնք գիտեն ինչ են ուզում այս կյանքից, գիտեն երազել եւ նրանց տանք այս մեծ հնարավորությունը աճել, զարգանալ ու հետք թողնել պատմության մեջ, տվյալ դեպքում ֆուտբոլի պատմության մեջ։ Իմ նպատակն է խաղալ ազգային հավաքականում եւ իմ նպատակին հասնելու համար պետք է հաղթահարեմ բոլոր դժվարությունները։ Ջանք ու երանք պետք է չխնայես, որ լավ ֆուտբոլիստ դառնաս։ Մեր երազանքների գրեթե կեսը կատարվելա, որովհետեւ մենք մտանք մի ուրիշ աշխարհ։ We speak a different language, it's different. Մենք խոսում ենք տարբեր լեզուներով, բայց ֆուտբոլը նույնն է ամբողջ աշխարհում։ Անշուշտ, մենք հույս ունենք, որ այս երեխաներից մի քանիսը կարող են դառնալ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստներ։ Կարևոր է, որ երեխաները հետևեն իրենց երազանքներին։ Գուցե մի օր նրանք հնարավորություն կունենան խաղալու լավագույն լիգաներում։